Հաջողակ եւ անհաջողակ մարդկանց միջև ընդամենը մեկ տարբերություն կա, եւ գիտեք դա որն է՝ վախը։ Հաջողակ մարդը, երբ ինչ-որ գաղափար է ունենում, նա չի վախենում ի կատար ածել այդ գաղափարը, նա չի վախենում, որ գումարը չի հերիքի կամ կվերջանա։ Նա կանգ չի առնում այն խոսակցությունների առջև, որոնք որ ասում են իր ընտանիքի անդամները, ընկերները, օրինակ, դու չես կարող, քեզ մոտ ոչինչ չի ստացվի, դու որ օրվա բիզնեսմենն ես։ Նա ունի նպատակ եւ գնում է դեպի այդ նպատակը։ Իհարկե, պետք չէ վնասել ոչ ոքի, չվնասելով ոչ ոքի։ Իսկ այն մարդը, որ ի կատար չի ածում իր գաղափարները, նրա մեջ վախն է, եւ դա չի նշանակում, որ այդ մարդը ավելի հիմար է, կամ այդ մարդը ավելի քիչ հնարավորություններ ունի, պարզապես նա վախենում է։ Տարբեր պատճառներ կարող են լինել այդ վախի հետ կապված, եւ ուրեմն եւս ձեզ մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ Աստված չունի ֆավորիտներ, չունի այն մարդկանց, որոնց որ մի քիչ շատ է սիրում, մի քիչ է սիրում, հաջողակ մարդիկ չեն ծնվել ինչ-որ բախտավոր աստղի տակ կամ ինչ-որ ուրիշ խավի ներկայացուցիչներ են, ոչ, պարզապես նրանք ավելի խիզախ են։ Եվ այս վայրկյանից սկսած ես քեզ առաջարկում եմ խիզախ լինել եւս, եւ եթե ինչ-որ մի լավ գաղափար ունես, անպայման ի կատար ածի, թե չէ Իլոն Մասկը կգողանա։ Լավ օր ձեզ։